Արցախից դեսպանա ժողովին է վերաբերվում Արցախի հետ դա առաջին անգամը չէ երկրորդ անգամն է եթե չեմ սխալվում դրա նպատակը եւ նշանակությունը հետագա քայլերի հետագա գործողությունների համար Այո եւս մեկ անգամ կա իհարկե սա առաջին անգամ չէ որ մեր դիվանագիտական հավաքի ժամանակ մեր բոլոր դիվանագիտները մեկնում են Արցախ եւ սա շատ կարեւոր մասը այս գործառույթի դեսպանահավաքների ներկայիս կոնտեքստում կարծում եմ որ չափազանց էական էր նաև այդ խորհրդակցությունների ձևաչափը երկու օրտակին գործերի նախարարությունների միջև որովհետև մեզ համար մեծ նշանակություն ունի պահպանել այդ եւ կառուցել եւ ստեղծել այդ ընդհանուր դաշտը գնահատականների եւ քաղաքականության կառուցման Հայաստանի եւ Արցախի միջեւ եւ այդ քննարկումների ժամանակ բնականաբար մենք անդրադարձանք թե Հեռնային Ղարաբաղի ակամարության քաղաքակարգավորման գործընթացի տարբեր հարցերի թե միջազգային օրակարգի տարբեր այլ հարցերի որոնք այսպես թե այնպես առնչություն ունեն թե Հայաստանի արտաքին քաղաքականության գերակայություններին թե Արցախի գերակայությունը եւ թե մեր միասնական ուրեմն նպատակներին։ Սա ես առավել կարևորում եմ եւ այս ընթացքում նույնպես սա ընդգծում է նաեւ մեր շարունակական այդ նպատակի իրականացումը, որովհետեւ վստահ եմ նկատել եք, որ այս շրջանում այս 1 տարվա ընթացքում, 1 տարի ցավել ընթացքում ես կանոնավոր աշխատում եմ իմ գործընկերոջ հետ Ստեփանակերտում արտաքին գործերի նախարար Մասի Սմայլյանի հետ բոլոր Լեռնային Ղարաբաղի քաղաքական գործընթացի բանակցային գործընթացի յուրաքանչյուր փուլը ունի այդ հատվածը, որը վերաբերվում է մեր երկխոսությանը եւ մեր խորհրդակցությանը ճշգրտելու եւ հստակեցնելու մոտեցումները Հայաստանի, Արցախի եւ մեր ընդհանուր մոտեցումները։ Գիտեք, որ դա արտահայտում է նաեւ այն իրողությունը, որը նաեւ մաս է մեր բանակցային գործընթացի, թե ինչու Արցախի որոշիչ ձայնի եւ ներգրավվածության հարցը նշանակություն ունի մեզ համար, որովհետեւ նորից պետք է կրկնեմ, մենք մանդատ իրավացություն չունենք խոսելու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անունից։ Եվ այդ առումով է, որ մենք ընդունում ենք, որ Լեռնային Ղարաբաղի ընտրված իշխանությունների մոտ բանակցային գործընթացում այդ սեփականության զգացումի ուժեղացումը սա պրագմատիկ նշանակություն ունեցող հարց է, որը միտված է արդյունավետ բանակցային գործընթացի արդյունավետությունը բարձրացնելու։ Դեսպանահավաքի ժամանակ սա ավելի հավաքական ձևաչափով նույնպես անդրադառնալն էր այդ նպատակին պահպանել երկխոսության խորհրդակցությունների ակտիվ այդ ձևաչափը, որպեսզի մենք կարողանանք ունենալ որակյալ համակարգ։ Շնորհակալություն։